Յուհարթան վարդապետ այգեկցի, խրատներ քահանաներին և ժողովրդին։ Դարձյալ Սուրբ Վարդանն ասում է. Խոստովանությունը հաստատվել է հին ուխտի ժամանակ, իսկ նոր ուխտում խոստովանությունը փառավորյալ խորհուրդ է կոչվում։ Բոլոր եբրայեցիները նուսյալ էին, ինչպես մարգարեն է ասում, ամեն մեկն իր եղբորը չի ասելու, թե ճանաչիր տիրոջը, քանզի ամենքը նրանց փոքրերից մինչև մեծերը ճանաչելու են ինձ։ Երեմիա ԼԱ 34։ Որովհետև բոլորը գիտեին օրենքի պատվիրանները, բոլոր հանցանքների համար մեկ առ մեկ հորթերով, նոխազներով զոհեր էին սահմանված, որովհետև ով մեղք էր գործում, դրա համապատասխան զոհն էր մատուցում տաճարում։ Ղևտացի ԴԷ։ Զոհերը քանայի միջոցով էին մատուցվում և մեղանչածը քավություն էր ստանում, իսկ նա, ով զոհ չէր մատուցում, տաճարում հայտնապես խայտառակվում էր։ Ահարոնը վակասակիր պատմության հակած քահանայապետ էր, որի պատմությանի վրա 12 ցեղերի անուններով 12 ականաքարեր կային, որ ցեղից որ թաքցնում էին մեղքերի զոհը և չէին տանում տաճար, քահանայապետի պատմությանի վրայի համապատասխան ականաքարը խամրում էր։ Որ թաքցնում էին մեղքերի զոհը և չէին տանում տաճար, քահանայապետի պատմությանի վրայի համապատասխան ակնաքարը խամրում էր, և ժողովելով այդ ցեղին ջուր էին մատուցում իբրև հանդիմանություն, իսկ մեղապարտներին կրակով այրում էին։ Իսկ ինչու տաճարում բոլորը չէին քահանայի միջոցով զոհ մատուցում, որովհետև ամենք նույնսյալ էին և հորթի ու նոխազի մատուցումը նրանց մեղքերն էի հայտնում։ Այդ պատճառով ամաչում էին զոհ մատուցելուց և հետո, երբ Աստված հանդիմանում էր փորձանքներով, հայտնապես աղաղակում էին։ Իսկ ովքեր զոհը մատուցում էին շուտափույթ կերպով, փրկություն էին ընդունում։ Մշտիկը թաթախում էին արյան մեջ և դրանով ցողում մեղավորին, Սաղմոսցը 9, Եբրայեցի թ 19, նույնպես և կրակով այրված փորոտիկն էին սրսկում մեղավորի վրա, թվեր ԺԴ 1:10։ Առիչը, տեսնելով ժողովրդի օրենքի հետ կապված տարակուսանքները, մարդասիրությունից առաջնորդվելով եկավ, որպեսի վերացնի օրենքի ծանրությունը համաձայն կանխասած մարգարեի խոսքի, ուր ասվում է, թե բնավ պիտանի չէ մեղքերի համար մատուցված զոհը, Սաղմոս ԼԹ 7։ Նախկինում առանց արյան հեղման թողություն չէր լինում մեղավորներին, իսկ այժմ Տերը հրամայեց խոստովանել հանցանքները քահանային և քահանաներին, թողություն տալու իշխանություն տվեց։ Ինչ որ մի անգամ կապեք երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում, և ինչ որ արձակեք երկրի վրա, արձակված պիտի լինի երկնքում, Մատթեոս ԺԶ 19։ Որովհետև երկինք ու երկիր պիտի անցնեն, բայց իմ խոսքերը պիտի չանցնեն, Մատթեոս ԻԴ 35։ Քանզի խոստովանությունն արքայության դուռն է։ Արդ մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ այս ամբողջ փրկությունը հրաշագործեց մեզ իր աստվածության համար բնակարան և տաճար դարձրեց և խոստացավ մեզ հետ լինել մեր կյանքի բոլոր օրերում, նույն ինքը Տեր Աստված, բոլոր սրբերի բարեխոսությամբ և աղոթներով, իր ծնողի Սուրբ Գույսի հայցմամբ, Քրիստոսի նախավկաս Սուրբ Ստեփանոսի արյան հեղմամբ, մեծ կարապետի Հովհաննես Մկրտչի խնդրվածներով ու աղոթներով, Սուրբ Գրիգոր Լուսավորչի Քրիստոսի վկայի հառաչմամբ, Սուրբ Առաքյալների
մարգարեների բոլոր մարտիրոսների եւ համընդհանուր սփյուռքի աղոթքներով թող ամբողջ աշխարհին խաղաղություն տա։ Քահանաներին ուղափառություն եւ անդորություն Քրիստոսի հոտը հոգեոր սիրով հովվելու համար եւ թող շնորհի դատաստանի այեղ ու մեծ օրը պարզապես համարձակությամբ ու զվարթադեմ կանգնել Քրիստոսի հովապետի առջև։ Քրիստոս հովապետի առջև։ Թող Տեր Աստված հավատացյալ թագավորներին պարգևի պատերազմների մեջ հաղթություն, բոլորի նկատմամբ խնամակալություն, հակառակորդների սրտերում ահ ու երկյուղ դնի, թագավորների սուսերները զորացնի նրանց թշնամիների թիկունքների վրա և մեր իշխաններին էլ թող քաջություն տա, զորություն և հայրական գութ և սեր իրենց իշխանական վիճակի և հպատակների նկատմամբ։ Թող դաշտերին պտղաբերություն, քաղցրցող բույսերին ու ծառերին բերկարատություն առաքի, թող իր ամրածածուկ աչով պատսպարի մեզ բոլոր փորձություններից և մեր Տեր Աստծուց թող բոլոր ննջեցյալների մեղքերին ու անցանքներին թողություն լինի, իսկ մեզ մեղավորներիս էլ ողորմություն։ Նրան փառք հավիտյանս, ամեն։ Արդով եղբայրներ, ըստ Փրկչի հրամանի ամենքդ փութացեք խոստովանել ձեր մեղքերը, ապաշխարել և թողություն, խոսքեր լսել Քահանայի բերանից, որպեսզի Քրիստոսի ահավոր Աստծոյի առջև արձակված լինեք ձեր մեղքերի կապանքներից։ Մի նայեք Քահանային իբրև լոկ մարդու, այլ իբրև Աստծո հրեշտակի, որովհետև նա է տերունական խորհրդի և Աստծո ահավոր սեղանի սպասավորը։ Աստծո և մարդկանց միջև միջնորդը խոստովանության միջոցով մարդկանց Աստծո հետ աշտեցնելու համար, որովհետև Աստծուց օտարացածներին Քահանան է մոտեցնում, ինչպես որ անառակ որդին դեմ հանդիման կանգնելով առաջանքով ընկնում է հոր ոտքերը և ասում. Հայր մեղանչեցի երկնքի և քո առջև, Ղուկաս 21:21, և Հայրը ծնողական անհիշատակությամբ ընդունում է նրան, գորովալից սիրով համբուրում և չի հիշում նրա ապերախտությունը, այլ մատանի է դնում նրա մատը, կոշիկ հագցնում նրա ոտքերին և կերակրում նրան տերունական սեղանի վրա գտնվող անմահական հացով ու կենարար բաժակով։ Դա է այն, որ կոչվում է պարարտ եզ և անարատ գառ, միշտ մորթված և կենդանի, այսինքն դա Փրկչի Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունն է։ Ով եղբայրներ, լսեք և մտապահեք ձեր մահվան ահավոր և սոսկալի օրը, մինչև ցավերին եղել է, երբ այդ օրը մարդիկ քնած են լինում, զրկվում են Աստծո պարգևներից, որովհետև ամեն օր, երբ արեգակը մայր է մտնում, հրեշտակը երկրից երկինք է գնում և Աստվածության առջև տանում մարդու աղոթքները, դրանք սփռում և ասում. Տեր, ժառանգը, որին դու ստեղծեցիր, ըստ քո պատկերի ու նմանության, ահա իբրև անասուն ընկած է իր անկողնու վրա, բերան ունի և չի խոսում, շրթունք ունի և չի բարբառում, և փառք չի տալիս քո սուրբ անվանը։ Արդ երանի այն ծառային, որին Տերը երբ գա արթուն կգտնի, ճշմարիտ եմ ասում ձեզ, նրան իր բոլոր ինչքերի վրա վերակացու կկարգի, Մատթեոս 46:43։ Արդ երանի այն ծառային, որին Տերը երբ գա արթուն կգտնի, ճշմարիտ եմ ասում ձեզ, նրան իր բոլոր ինչքերի վրա վերակացու կկարգի։ Դարձյալ Քարոզ և Պատվիրան Վարդան Վարդապետից։ Դարձյալ մի այլ Քարոզ և Պատվիր Վարդան Վարդապետից ուղված Աստծո ծառաներիդ, քահանաներիդ և Աստծո ընտրյալ հոտիդ, որին իր արյունով գնեց Քրիստոս, այժմ ապրողներիդ և մինչև ժամանակների լրումն աշխարհ եկողներիդ,
Ցանկանում եմ տեսնել ձեզ, բայց չեմ կարողանում գերեզմանում հող լինելուս պատճառով։ Այնուամենայնիվ հոգով ձեր մեջ եմ և այս գրվածքով խոսում եմ ձեզ հետ մինչև 7-րդ 8-րդ սերնդի ծնվածներիդ հետ։ Դուք էլ աղաչեք Աստծուն ինձ համար, որ դատաստանի ահավոր օրը արժանի լինեմ ձեզ ուրախությամբ տեսնելու Քրիստոս դատավորի առջև։ Եվ դարձյալ գերեզմանում հող դարձած ոսկորներովս աղաչում եմ ձեզ Աստծո ճշմարիտ ծառաներ և խնդրում Աստծո որդու Արիան համար։ Մի անտեսեք իմ աղաչանքները, որովհետև դա ձեզ համար շատ հեշտ է, իսկ ինձ համար անեզրական շահ և մեծ երախտիք։ Խնդրում եմ Աստծո որդու Արիան համար մի անտեսեք իմ աղաչանքները, որովհետև դա ձեզ համար շատ հեշտ է։ Եվ խնդրանքս այս է, թող քահանան իր սեր Աստծո հիշի իմ անունը սոսկալի և մեղսաքավիչ աղոթների մեջ, և անմահ գառին Հիսուս Քրիստոսին պատրաստելու ժամանակ, իսկ որևէ մարդ իմ անունից Աստծուն մի քիչ ողորմություն տա ինձ համար աղքատների և խեղվածների միջոցով, որպեսզի չամաչեմ ահավոր և մեծ աշխարհաժողովածյանում, և չբոցակիզվեմ անշեջ գեհենում կամ էլ անքուն որդեր կոչվող հրեղեն վիշապների ժանիքների մեջ, որոնց բերանից կրակի գետ է հոսում իմ չար և անորեն գործերի պատճառով, որոնցով մեղանչեցի Աստծո և նրա հրեշտակների առաջ, գիտությամբ և կամովին, ինչն այժմ խոստովանում եմ ձեր և Աստծո առջև։ Արդ ամենքի բարի Հայրը էակից և ծոցածին իր որդու Հիսուս Քրիստոսի արյամբ և չարչարանքներով մահվամբ և հարությամբ թող ջնջի մեղքերը նրա, ով մեղքերով լծված և դառնացած հոգուս կարժանացնի հիշվելու այլև նրա ծնողների և ազգականների մեղքերը և չար աշխարից թող փրկի նրանց, որովհետև հաղթվեցի փառասիրությունից և միակի փառքը չփնտրեցի, գովվեցի աշխարից և ծաղարվում եմ Քրիստոսի աճանում նրան փառք հավիտյանս։ Ամեն։ Վարդան վարդապետի խրատը զրկանք պատճառելու մասին։ Դարձյալ պատրաստ և զգաստ եղեք, փախեք ամեն կարգի զրկանք պատճառելուց, առավել ևս գողությունից, որովհետև Սատանան գող և զրկող կոչվեց։ Ակարն Հեսու Էմեկ և Գեզին դթակավորած 20 գող կոչվեցին, Հուդան նույնպես Հովանես ժբվեց։ Այդ պատճառով էլ բոլոր գողերն ու զրկողները նրանց հետ պիտի դատապարտվեն և ան զերծանելի հուրն ուղարկվեն։ Վայ մեզ ողորմելիներիս, ով իմ որդիակներ և դուստրեր, որովհետև բոլոր մեղքերի և չար գործերի համար Աստծո սրբերի կողմից ապաշխարության կարգ սահմանվեց, բայց զրկողների համար բնավ կարգ կամ ապաշխարություն չսահմանվեց, այլ պետք է գողացվածը վերադարձնեն նրան, ումից վերցրել են, կամ էլ մեկի դիմաց 4-ը հատուցեն այս և զրկողների կարգն ու ապաշխարությունը, ինչպես որ Զաքեոսն ասաց մեր Տեր Հիսուս Քրիստոսին. Եթե որևէ մեկին զրկել եմ, քառապատիկը կհատուցեմ, Ուղուկաս ժթը 8։ Եվ Գրիգոր աստվածաբանի մոտ հարուստ մարդիկ գալիս էին մկրտվելու, նա ասում էր նրանց. «Նախ ձեր տներից հանեք ձեր պատճառած զրկանքների արդյունքները, ապա եկեք մկրտվելու, այլապես եթե մկրտվեք և վերադառնաք ձեր տներում, կենթանի կգտնեք ձեր մեղքերն ու պատճառած զրկանքների արդյունքները, որոնք Սուրբ ավազանը չքավեց»։ Տեսեք նզովքի ենթակա անօրենության շահը, որովհետև մոլոր ախտով անամոթացած հարուստին աղքատացնում է, իսկ աղքատին մերկացնում, արդյունքներից դրամ ժողովում և ցնցում անօրենի շահի բազմապատկվելուց։ Ով անօրեն չար վաշխ, որը մահվան որոգայթ հեստացողների համար
որովհետև վաշխը չար օծի վարդապետությունն է։ Վաշխը դևերի գյուտն է, թշնամու սերմը տանջանքների առհավաչյա գեհենի ճանապարհ, այն զրկում է արքայությունից և մարմնի ապականիչն ու հոգու սպանիչն է։ Արդ փախեք այս աստվածամարդ աղտից, խավար ուսուցչից, մարդասպան մորից, վայ նրան, ով իր դրամը տոկոսով է տալիս և իր մեղքերի վրա մեղքեր կուտակում, որովհետև տոկոսն իբրև օծ փաթաթվում է նրան և նրա որդիներին, մինչև նրանց 4-րդ և 5-րդ սերունդները և նրա բաժինն ու ժառանգությունը սատանայի հետ է պատրաստված։ Բայց վայ նրան, ով կտրում է մշակի վարձը կամ զրկում որբին ու տնանքին, որպես դատաստանի արդյունք նրա բաժինը դժողքն է և աղջամղջային խավարը։ Վայ նրան, ով կտրում է մշակի վարձը կամ զրկում որբին ու տնանքին, որպես դատաստանի արդյունք նրա բաժինը դժողքն է և աղջամղջային խավարը։ Վայ նաև նրանց, ովքեր թանկ են վաճառում և մեղանչում չափ ու կշռի մեջ և ովքեր կաթին ու գինուն ջուր են խառնում ու ծախում, գեհենի հուրն է նրանց բնակչության և նրանց բնակության և հանգրվանի վայրը։ Այդ պատճառով էլ աղաչում եմ պատրաստ և զգույշ եղեք մեծ ու փոքր զրկանքներ պատճառելուց, որպեսզի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ ժառանգեք անանց բարիքներն ու երկնային արքայությունը։ Քանզի անթիվ և անհամար է զրկողների ցեղը երկրի վրա, մեծամեծների և փոքրերի, որովհետև ով աղքատ է զրկում է իր կարողության չափով և նենգում ընկերոջն ու իշխանին չզղջալով իր գործերի համար, իսկ եթե նա մեծության է հասնում, դառնում է աշխարհի ավերման և խռովության պատճառ։ Ահա շատ աղքատներ գող, զրկող և փողասեր են կոչվում, որովհետև կամք ու ցանկություն ունեն այդպիսին լինելու, տքնում են, սակայն չեն կարողանում և չի պատահում այն, ինչը կամենում են, իսկ շատ մեծամեծներ և հարուստներ չեն անվանվում ագահ և փողասեր, որովհետև մշտապես փախչում են զրկանքներ պատճառելուց, ագահությունից և գողությունից, լինելով կարեկից ողորմած, իրավադատ ինչպես Աբրահամը, Հոբը և շատ ու շատ ուրիշներ, ովքեր գովեցին բոլոր լեզուներով և երկու կյանքով էլ փառավորվեցին, որոնց նաև մենք մեր Աստծով լինենք նախանձավոր, որովհետև Աստծո համար ամեն ինչ հնարավոր է։Խրատներ քահանաներին և ժողովրդին, Վարդան վարդապետի խրատը կախարդների մասին։ Այսուհետ փախեք կախարդությունից, ով իմ որդիներ, որովհետև ամեն կախարդ սատանայի սիրտն ու հոգին է և ձեռքի գրով ուրացել է Աստծուն և ծածկաբար պաշտում է սատանային, քանի որ այս է կախարդների սովորությունը և ամեն հեշտասեր կախարդ է անվանվում, որովհետև խապված է Սուրբ գրքերը չգիտի, գնում է այնտեղ, ուր կախարդություններ են անում և խապվում նրանց առասպելաբանությունից, որովհետև նրանք պարծենում են դիվային հպարտությամբ և ասում, Աստծով և նրա բոլոր սրբերով են մեր գործերն ու հրաշքները և սրբերի անուններով էլ կոչում են դևերին։ Եվ սատանային են որդեգրում նրան, ով իրենց մոտ է գալիս, իսկ ով հավատում են նրանց սուտ ու խափող խոսքերին և որևէ թուղթ, դեղ, ծրար կամ կախարդության հանգույցներ վերցնում, թե
հարցուկից, թե հմայողից, թե աստղագուշակից, թե վիճակ գցողից և թե հատիկներով գուշակողից, և դրանք կապում իր վրա օգնության և փրկության համար, նա սատանային և դևերին է կապում իր անձին և օտարում Քրիստոսից, նրա հոգուց և հայրական շնորից, եթե քահանան է սա անում, թող երբեք չհամարձակվի Քրիստոսին պատարակել, ինչպես որ գրեցին և նզովեցին Նիկիայում հավաքված սուրբ հայրերը, իսկ եթե աշխարականներն են սա անում, ապա նրանք Աստծուն ուրացող են և դևերին խոստովանող, ինչ պատճառով էլ դևերը երազներով խաբում ուրախացնում կամ էլ զարհուրեցնում են նրանց։ Բայց եթե առաստված դարձի է գալիս, թող քահանան նրան տանի եկեղեցու դռան կամ խաչի առաջ և առանց մկրտելու միայն հրաժարեցնի սատանայից, և նա նորից դավանի աստվածությանը հորը, որդուն և Սուրբ Հոգուն։ Եվ այսպես պետք է վարվել յուրաքանչյուր մարդու հետ, ով մեծամեծ մեղքեր է գործում սպանություն, ուրացություն, անասնապղծություն, որն ավելի չար է, քան տղամարդու հետ հարաբերվել է սոդոմացու գործը։ Այսպես պետք է վարվել նաև շնացողի հետ, որ ծածուկ շնանում է, և պոռնկի, որ հանդգնությամբ պոռնկանում է, քանի որ ծածուկ մեղքը շնություն է կոչվում, իսկ այն անամոթը, որ հանդգնում ու հայտնապես է չարություն գործում, պոռնիկ է և այդպես էլ կոչվում է, այսինքն չար է, լիրբ և Աստծուն հակառակ։ Քանզի այդ մեծամեծ մեղքերը զրկում են մեզ Սուրբ Ավազանի լույսից և լուսեղեն պատմությանից հեռացնելով Աստծուց և մոտեցնելով սատանային, ով ին որդիակներ, սրա համար էլ պետք է մարդկանց հրաժարեցնել սատանայից և նորից դավանել տալ Աստծուն, սակայն այս մեծ բարին մոռացան և չեն անում քահանաներն ու գիտունները, նաև նա, ով աստղերով ծննդաբանում բախտ ու ճակատագիր է ասում, ստուգապես կախարդի հետ գեհենի մեջ կայրվի, ինչպես նաև նա, ով լուսնով օրը բարի կամ չար է ասում, լեզվակապանում, տղամարդուն և կնոջը կապում, այլև նա, ով դիվաշունչ թարախագործ փաթեթներ, երազատու ձեռնածություն և հատընկեցություն է անում, սրանցից թող փրկի ձեզ Քրիստոս, և Սուրբ Հոգին թող ձեզ իմաստություն տա, որ ամեն բան հանուն Քրիստոս Իսուսի անենք, ինչպես որ ասում է Պողոս Առաքյալը, հինն անցավ, որը դիվաշունչ էր, և ամեն ինչ նոր եղավ Քրիստոսով և նրա հոգով, 2 Կորինթացիներին 7:17.